Հակին ներկան էր, ինձ համար մեծ պատիվ էր դրել այստեղ Գյումրիում, այդ երեցիկ դեպրոցների մասին դասընթացից, բազմից ստացել արդյունքներից։ Եվ շատ լավն է, որ կա այստեղ այդ ուղի երեցիկ կորեկցիկ, ասացիկ կանոնային խոսքը, որ դիացա Արայից գրքի խմբագիրը դառնալու պատկականությունը շատ լավացա, որովհետև գրքի մասին լսել էի, որոշակի կողմի տեղեկություն ընդհանրացիք ունեի և երբիտ հողարկեցին ցավակարճով, մեծ ոգևորության կարտացին առաջի պահ ու կարծումս ոգևորությունը։ Եվ ուզգան նա խարայի մասին ու խոսված էր, ես մշտապես իրացել եմ առայի տեսակում։ Մարդ զարմատած են, մարդ մարդում ես որքան էներգիա, որքան հայրասինություն, որքան բոցավարում։ Արան ես հայական գործանում ուրացնում է Ես հատիները շատ բարդ հատիները, որ առանք յուսը իրաց սանստաս տանում է։ Հիկը առազնաստում եմ նրանով նաև, որ շատ հիչ կա դրված, շատ թոքի պատարիքներ մեզ ասել մեր գիցայանից, մեր նախնյած կրոնից, շատ հիչ բան է, կնարական էպիկական ու լեզբիս ես մի խմիախարմուրդով ստեղծել մի ոչ եր բսներ ձեր վարդում եկա կրգիր, համրամատչերի և կարտացվող և ոգրով և ոգևորով։ Ես ուզում որ շնորավորել բոլորիս այս գրգի լույս Բարի ճանապարհ ես գրքին, առաջ աշխատանում եմ ես, եվ բոլոր բոլորիս։ Առաջ անասեն։ Բարի մեկեն այդ ակնց հանեց զորել եմ, բարդ սերի նոր գիտում, մայրակարգն էր հայոց անասեն։ Մայրա կարդներ հայոս եսա երել եմ 2005 թվականին, չկարողաց արդոքներ ձրձրվեց, արդա ուսակը նրատա ամսակիրը տապավեր է շարկին իշանի բանաստեղոցներ, որ չապես տացվեց, որ հարմ բերել է, չիրակավան ուզում, արդան կարգորդ Քարիրի մեն ծվարած և գրգի մեջ լերների, կաղաք ացի սրտաված ասպնջական և բարի, դու ապամեր ծվեհատիր և եվ գնգին այնքան մոտ, որ ծորենի ծիցահում երազներ են ալևոտ, ախուրյան եք ես բեղում, գուրգուրանք ջրեր ձիթանքերի կրկջոց, տարացական ծղծպում ուրդի հարդեր ոսկեզոց, դեզեր կորեք վարսակի ասկերի պալ ու ծնձում, տեմարաններ գրկաբաց և ամբարներ լեպ լեցում, անգամ շարան շատակեր, որ կան ուտի չի մաշի, շիրակի դաշտը պարված նման Ելխին անվեր թերթերի, կուրանելով արյուրոտ, հոջորդերին ծխագույն, ացի ծաղիկ, ացի հոտ, և բոլորին սրկամոտ ու բոլորին հարազատ, զմբատ արկան կեզ որնեց, որ մենք լինենք ացարրակ, ու կարուցվեց ապարանք, սև կարելի զոգողությ
Սերեցյանի պես անոց, անդերտներով սև սատի, որ աղթության առակեց զորքին աշոտ երկաթի։ Բիլթավի շում աստաբած, լուսը հասկեր ոսկեգույն, տոնի դելում չիկացած, հացի հմայքը անգում, չիրակավան կաղակից, միշտ բուրում է հացի երկ, հացի ծավոտ էր ծանվում, դարնում հացի դիեզերկ։ Բայց այդ ամենը ծնդեց, երազի պես ու անցավ, երբ պատարակը հացի դարձավ ծանորկ մի անցկավ, սակայն ամեն սերմի հետ, այոց հողից էր կացին, ծլարձակում է դրկին, մայրաքաղաքը հացին։